Ողջույն, սիրելի թիմակիցներ, ձեր ուշադրությանն եմ հրավիրում մեր Faberlic ընկերության առավելություններից մեկի վրա. Խոսքը մայրության բոնուսի մասին է։ Ուզում եմ ձեզ ցույց տամ մեր մայրության բոնուսը, որից ես օգտվեցի արդեն այս կատալոգի ընթացքում, ես օգտվեցի մայրության բոնուսից եւ ուզում եմ այն ռեալորեն ձեզ ցույց տամ։ Ուրեմն դուք բոլորդ գիտեք, որ մեր Faberlic ընկերությունը տալիս է մեզ մայրության հորդեգրման բոնուս բոլոր այն կոնսուլտանտներին, այն գործընկերուհիներին, ովքեր որ կմայրանան, այսինքն բալիկը կծնվի, երբ մայրը կգտնվի փոխտնօրենի ստատուսում եւ ավելի, որը կազմում է թիմային 1500 բալի շրջանառություն։ Առաջին բալիկի համար ընկերությունը մեզ վճարում է տարեկան կտրվածքով հաշված 221,000 դրամ, իսկ երկրորդ բալիկի համար 442,000 դրամ։ Իհարկե այս գումարները մեզ միանվագ չի տրվում ընկերության կողմից, այն բաժանվում է 1 տարվա մեջ, եւ քանի որ մենք 1 տարվա մեջ ունենք 18 կատալոգ, հետեւաբար ամեն կատալոգին մեր անձնական հաշվին, բացի մեր եկամուտներից, գումարվում է նաև ամսա վճարով, հա, այսպես ասեմ, 21 օրվա համար հաշվարկված տվյալ գումարը բաժանում ենք 18-ի։ Ահա մեր մայրության բոնուսի պայմանները, իսկ այժմ ես ձեզ ուզում եմ ցույց տամ իմ անձնական հաշվի վրա, արդեն որպեսի դուք տեսնեք այդ մայրության բոնուսը, որը ես արդեն ստացել եմ 07 կատալոգի համար։ Հիմա ես կմտնեմ իմ անձնական հաշիվ, լիցիվոյ շոտ կոնսուլտանտը։ Ահա այստեղ իմ ամբողջ կատալոգների եկամուտներն են։ Տեսեք, ամենավերջինը 07 կատալոգի համար, տեսեք, այստեղ, ահա, 27,000 դրամ բոնուս մատերինստվա։ Ահա, ես իմ առաջին բոնուսը ստացել եմ 27,000 դրամ, որը գումարվել է իմ եկամուտներին։ Այնպես որ, աղջիկներ ջան, բոլորիդ կոչ եմ անում, որպեսի դուք էլ անպայման օգտվեք այս բոնուսից, ովքեր պատրաստվում են մայրանալ, ովքեր հղի են, արագացրեք, շտապ բացեք ձեր փոխտնօրենի ստատուսները եւ օգտվեք մեր ընկերության հնարավորություններից ամբողջովին։ Բոլորիդ մաղթում եմ մեծ ձեռքբերումներ եւ հաճելի երեկո։